Այսօր մենք կխոսենք Բաքու 1990 թվական Ադրբեջանը շարունակում է հայոց ցեղասպանության թեմայով։ Մեր բանախոսն է դեմ իրավական կամարանության ՀԿ-ի գործադիր տնօրեն, նախկին օմբուդսմեն Լարիսա Ալավերդյանը։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Շնորհակալություն, ես նախև առաջ ուզում եմ ասել, որ այստեղ են գտնվում երկու փախստականներ, բռնի տեղահանված 90 թվականին, և երբ որ մենք ձեզ հետ հարցեր կունենանք, եթե կան հարցեր հենց փախստականներին, մենք սիրով կտրամադրենք իրենց խոսք։ Երկրորդը Յուրի Բաղդասարյանը չի կարողանալու գալ, ուղղակի վատ առողջ է, ու ես այսօր կփորձեմ ձեզ հետ պարզաբանել որոշ հարցեր։ Ես պետք է սկսեմ մի բանից, ցեղասպանություն և մարդկության դեմ հանցագործություն։ Կխնդրեի բոլորին, օրինակ 1905-ը դա այսպես ասած crime against humanity, այսինքն մարդկության դեմ հանցագործություն է, որովհետև դա տեղի չի ունեցել պետության կողմից, և այս առումով Ադրբեջան պետություն գոյություն չուներ այդ ժամանակ։ Ահա երբ որ մենք խոսում ենք 18 թվական, 90 թվական և մինչ այսօր, մենք հստակ ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպությունը ունի հստակ դիրքորոշում հիմնավորված այն, որ դրա այդ բոլորը Սումգայիթից սկսած և 2016 թվի ապրիլով առայժմ այդպես է վերջացրած հայտարարություններով, սպառնալիքներով, ուժի կիրառման սպառնալիքներով, այս ամբողջը քաղաքականություն է։ Այսինքն, եթե մենք վերջացնենք, այդ վերջ տանք դրան, որ դիտարկենք ցեղասպանությունը զուտ ինչպես գործողություն, ապա մենք կհստակեցնենք, որ Ադրբեջանը իր առաջի իսկ տարիներից օրվանից որդեգրել է անփոփոխ մնացած հետևողական իրականացվող ցեղասպանության քաղաքականությունը։ Ինչ ձևերով է դա տեղի ունեցել, դա կախված է եղել ամենատարբեր այսպես հանգամանքներից, լինի դա քաղաքական համակարգը, լինի ինչ-որ այլ հասարակության կողմից, ասենք թե վերաբերմունք, բայց որ դա եղել է անփոփոխ, և երբևիցե Ադրբեջանը չի տարբերակել որտեղի հայ է, Արցախի, Բաքվի, Հայաստանի, Վրաստանի, Կապչունի, կա քաղաքականություն, որտեղ հստակ նշված է, հայերը եկվոր տար են այս տարածաշրջանում, և պետք է այստեղից նրանք դուրս մղվեն, և դրա համար է արվել բոլոր այն ձևերը, անմարդկային վերաբերմունք, կտանքներ, գերության վերցնել, պատանդ վերցնել և այլ, այդ բոլորը նույն բանն է։ Եթե մենք, ես կարծում եմ լրագրողները այստեղ առնված, ես տեսնում եմ բավականին փորձառու են, ես չընթերցեմ ցեղասպանության դեմ կոնվենցիայի և դրա համար պատժելիության կոնվենցիայի թվերը կամ ուղղակի կներեք հոդվածները, բայց ուղղակի հիշեցնե, որ ցեղասպանություն որպես այդպիսին կոչվում է որևէ հստակ խմբի, հստակ խմբին ուղղված հանցագործություններ, ի տարբերություն մարդկության դեմ այդպես չիլավեչնեսի ասում են, against humanity, դա ուղղակի խմբեր, ոչ թե հատուկ խումբը, այլ ընդհանրապես մարդկանց դեմ, անմարդկային վերաբերմունք այս կամ այն անձի, ոչ թե խմբի։ Կարևորագույն տարբերություններից մեկն էլ հետևյալն է, ցեղասպանության համար պատիժ և պատասխանատվություն են կրում ոչ միայն առանձին անձիկ, ովքեր որ դա գործել են, այլ և խմբերը, և պետությունը։ Եվ դրա համար մենք պետք է հստակեցնենք, որ ես գիտեմ շատ փորձագետներ, որոնք որ ուզում են, որ և 90 թիվը, և 88 թիվը, և մնացածը մարաղան համարվի մարդկության դեմ հանցագործություն։ Կրկնում եմ, այստեղ բացակայում է նպատակը, ցեղասպանության նպատակը, դա ոչնչացումն է կամ դուրս մղումն է,
հստակ ինչ որ մի չափանիշով խմբի, դա կարող է լինի կրոնը, դա կարող է լինի ազգությունը, դա կարող է լինի երկուսը միասին եւ այլն։ Հիմա մենք հստակ կարող ենք ասել, որ բոլոր 5 ձևերը, որոնք որ նշված են կոնվենցիայում, բոլորը կիրառվել են եւ բոլորը տեղի ունեցել, տվյալ դեպքում խոսում ենք Բաքվի մասին։ Մենք այսօր որոշեցինք, արդեն կարծես թե շատերին քաչ հայտնի 35 նամակ որդուս, որովհետև գտնում ենք, որ այդ գիրքը պետք է ուղղակի լինի ամեն մի լրագրողի ձեռքին։ Ես ամեն անգամ Նինան գիտի, ամաչելով եմ զանգում մեր փախստականներին կամ բռնի տեղահանվածներին, որովհետև իրենց համար ամեն անգամ պատմելը, վերհիշելը, դա մի մեծ ողբերգություն է։ Նրանք վերապրում են այդ օրերը նորից, հետագայում իրանք ունենում են բարդություններ, նրանք սկսում գիշերներով չեն քնում եւ այլն։ Հիմա երկրորդ բանը, որ ես կցանկանայի ասեի, դա մենք ճանաչել ենք այդ տուժածներին որպես ցեղասպանություն ապրած մարդիկ, ոչ։ Տեսեք, խնդիրը մենք դրել ենք արդեն 95 թվականից, սիստեմատիկորեն մենք հնչեցրել ենք որպես հասարակական կազմակերպություն, որ մենք չենք ասում, որ նա նոր ցեղասպանություն է։ Բացարձակապես որևէ խնդիր նոր ցեղասպանություն ճանաչելու մենք չունենք։ Մենք հստակեցնենք, ու ես ցավոք սրտի երևի բոլոր դեպքերում ռուսերեն կարդամ, սա Հայաստանի, Սովետական Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշումն է, որտեղ հստակեցվել է դա ուղղակի ինչպես որ կա։ Դա «признать и осудить геноцид армян в Баку и ряде других населенных пунктов Азербайджанской ССР в январе 90 года. Создать депутатскую комиссию для изучения причин происшедших событий». Եվ շատ կարևոր է, որ այստեղ կա այդպիսի ձևակերպում, ինչպիսին է продолжение геноцида. Ցեղասպանության շարունակություն։ Եթե կարելի է միջշտող հարց, բայց անկախ Հայաստանի իշխանությունների երբեք այդ եզրույթը չեն օգտագործում ցեղասպանության։ Շնորհակալություն։ Ես դրա համար եմ ասում։ Տեսեք, մենք փաստորեն կրկնում ենք այն սխալը, որը տեղի ունեցել այդ վերաբերմունքի դրսևորման առումով 15-ից 23 թվականի ցեղասպանության հանդեպ։ Հնարավոր է, որ հայության համար, նրա քաղաքական էլիտաների համար 30 տարին դեռ քիչ է, որ դա վերաիմաստավորվի, իմաստավորվի որպես նպատակասլաց մի գործընթաց, որը պատահական չի տեղի ունեցել, որը տեղի չի ունեցել, որևհետև Արցախում ընդունել են ինչ-որ որոշում, որևհետև Հայաստանում 89 թվականի դեկտեմբերի 1-ին, դա միջև անգամ վիրավորական է արդեն։ Մեր հստակ մեր քաղաքագիտական դպրոցը, մեր պատմագիտական դպրոցը, նրանք պետք է հստակեցնել այդ մոտեցումները, կան սկզբունքներ, որոնցից մենք չպետք է շեղվենք։ Սկզբունքը հետևյալն է. Ադրբեջանը, որը ստեղծվել է Թուրքիայի կողմից, իդեպ նպատակներից մեկը փաստաթղթեր կան, ընթերցեք Յուրի Բարսեգովի նյութերը, որտեղ հստակեցվում է, որ Ադրբեջանը պետք է շարունակի նույն այդ ցեղասպանությունը Օսմանյան Թուրքիայի սահմաններից դուրս։ Ինչի եւ նա կներեք բարեխղճորեն իրականացնում է։ Հիմա Հայաստանի հասարակությունը, հայությունը ինք, կարծես թե բոլորը չէ, կամ շատ քչերն են, կամ փոքր մասն են ընկալում, որ սա կրկնում եմ, հետևողական, եւ մենք վերջը դեռ չենք տեսնում, եւ ջանասիրաբար իրականացվող ցեղասպանություն է, որը ոչ թե կրկնում եմ, նոր ցեղասպանություն է, մենք այդ խնդիրը չունենք, մենք պետք է համաձայնենք նրա հետ, որ սա նույն Թուրքիայի կողմից իրականացված ցեղասպանության շարունակությունն է, որը իրականացվում է արդեն իսկ միջազգային հանրության կողմից ճանաչված
պետությունը այն պետության այն է Ադրբեջանի կողմից։ Կարևորագույնը դա է, եւ երկրորդը, որ դուք միջ ձեր հարց տալ ասեցի, արդյոք Հայաստանում ահա այս որոշումից հետո որևէ անգամ անկախ նոր անկախ Հայաստանը կարողացել է ընդունել համապատասխան փաստաթուղթ։ Ոչ, օրեր առաջ Գրիգորի Այվազյանը խոսեց նրա մասին, թե ինչպես է մի խումբ այդ ասոցիացիան տվել առաջարկություն, այո, այդ պատգամավորը, որը որ նախաձեռնել է որոշում ընդունելու ուղղակի գործընթացը, ոչ թե օրենք, թեկուզ ես սկզբից օրենք եմ գրել, այլ որոշում, ահա այդ ձևաչափով, ասել եմ, դուք գիտեք, ընդունեք ցեղասպանություն, ցեղասպանության շարունակություն, ցեղասպանական գործողություններ ի շարունակություն, եւ այդ որոշումը չի ընդունվել։ Ավելին, քանի որ ես այլևս 2012 թվականին պատգամավոր չէի, այդ որոշման նախագծին որևէ մեկը տեր չկանգնեց, որ նա գոնե մնա մեր օրակարգի մեջ։ Հիմա մենք այսօր, ես ասում եմ, խոսում եմ ու ամեն անգամ ամաչում եմ նայել մեր բռնի տեղահանված կանանց կողմ, ինչու՞, ստացվում է, որ ինչպես սովետական միությունում, այդպես էլ նոր անկախ Հայաստանում Սումգայիթը համարվում է առանձին խուլիգանների կողմից խուլիգանական գործողություններ, նույնը Բաքուն, նույնը Մարաղան արդեն նոր անկախ։ Մենք պետք է հստակեցնենք, միջև նոր անկախ Հայաստանը չի կարողանում ուղղակի վերահաստատի այն, ինչ որ ընդունել է սովետական Հայաստանի Գերագույն Խորհուրդը, մենք մնում ենք շատ անորոշ վիճակում, մեզ դժվար են հասկանում արտերկրում։ Մենք պետք է հստակեցնենք, այն նոր անկախ Հայաստանը սովետական Հայաստանի իրավահաջորդն է, առնվազ է իրավահաջորդության առումով։ Դա ոչ միայն կարելի է, այլ երևի թե անհրաժեշտ է, որ դա տեղի ունենա։ Ինչից եմ ես, ինչու եմ դա ես այդքան մանրամասնում այն մասը, որը չի ընդունվել, որ Հայաստանի քաղաքական վերնախավը այդպես էլ չի տիրապետում այդ նյութին, այն խորությամբ, որ հասկանա, որ մենք խնդիր ունենք։ Վերջերս էլի ասեցին, որ 15 թվականի ցեղասպանությունը վերապրած մի 100-ից ավել տարեկան կին իրեն գտել են, պետք չի փնտրել, գնացեք այնտեղ, որտեղ ապրում են Բաքվից բռնի տեղահանվածները, Սումգայիթից տեղահանվածները, դրանք ցեղասպանական գործողությունների տուժածներն են, մազապուրց պաստորեն փրկված մարդիկ են։ Եվ դրանից ինչ է բխում, պետք է ձեզ ասեմ, որ բոլոր այն ընտանիքների, այն ընտանիքները, որոնց անդամներից սպանվել են, խոշտանգվել են կամ խելակորույս են եղել, մենք Հայաստանում արդեն պարոմշիկներ, այդ Լաստանավից եկած, Լաստանավով եկած մեր բաքվեցի հայերին, մենք փաստորեն այստեղ հաշվարում ենք, 75 մարդ հոգեբուժական հիվանդանոցներում են պարկել, և այդպես շարունակ։ Ես չեմ ասում մահերը, որոնք վրա էին հասնում արդեն այստեղ, ամոթալի մի վիճակ է սովետական պետության համար, և Հայաստանի լինի սովետական թե նոր անկախ, որ մենք 18 թվականի ցեղասպանությունից Բաքվի ավելի շատ տվյալներ ունենք, քան 90 թվականի։ Մենք ունենք տարբեր հաշվարկներ, ցուցակներ ունենք, և այստեղ ես դրեցի գիրքը, ահա, Իրինա Մոսեսովայի «Արմյանե Բաքու բծիե իսխոտ», այդ տիկինն է, որ ստեղծել է ահա այս քարտեզը, որտեղ լինելով պես բնիկ բաքվեցի, հաշվի առնելով բոլորի ցուցմունքները, նա կարողացել է կազմել ահա այսպիսի մի քարտեզ, որ սա օրիգինալն է, լուսահոգի Իրինա Մոսեսովան, երբ որ Երևանից գնում էր, նա նվիրեց ինձ ու ասեց, որպես պատգամ, որ շարունակեք
սա չի կարելի մոռացության տալ։ Մենք չենք կարող այստեղ նստած բռնի տեղանվածներին համարենք, որ նրանք ուղակի վտանգի ներքո մտածել են, ասել են, մենք դուրս գնանք, մեր իրերը հավաքենք, ճամպրուկները կապենք, գնանք։ Բաքվում այնպիսի վիճակ է ստեղծվել, որ կոնտեյների գինը բարձրացել է մի 10 անգամ, այն էլի չկար, այսինքն արվել է բացի սպանություններից, բռնություններից, կտանքներից և այլ ձևի նսեմացմանը մարդկային արժանապատվությանը, տեղի է ունեցել կողոպուտ, տեղի է ունեցել բացահայտ ուղակի կողոպուտ այն ամենի, ինչը որ, ինչպես ասում են քրտինքով, աշխատել են հայերը Բաքվում։ Եվ այս առումով ես միշտ վերում եմ սումգայիցների օրինակը, որտեղ պաշտոնական թիվ կա։ Այնինչ մենք ունենք ցուցակ Բաքվի սպանվածների, ոչ պակաս 400-ից ավել, դա կրկնում եմ, ցուցակ է, որը հաստատված չի, ընդամենը մի քանի տվյալներ կան, որով որ հաստատված է, որ Բաքուց այսպես այս անձը սպանվել է։ Հիմա մենք վերցրել ենք այդ անձանց, այդ ընտանիքների անդամներին, որտեղ այդ սպանված եղել է, հատուկ սոցիալական պաշտպանության ներքո, ոչ։ Այսինքն Բաքվում սպանվածների, Սումգայիթում Մելքումյանների ծնողները և կինը և երեխան, Ավանեսևների, դրանք չեն համարվում կարիքի մեջ հատուկ մի սոցիալական վերաբերմունքի։ Իսկ ինչ է, դժվար էր հասկանալ, որ այդ մարդիկ կորցրել են ամենը, ոչ թե նյութական առումով, այլ հոգեբանական այնպիսի ճնշման ներքո են, որ այն երեխաները, ովքեր տեսել են օրինակ Սումգայիթը և եղել են 5 տարեկանում, դրանք ունեն հոգեբանական, եթե չասեմ, հոգեկան խնդիրներ։ Հիմա պետք է դրանով զբաղվի պետությունը։ Դրանք մեր քաղաքացիներն են, պահանջում են հատուկ խնամք։ Ես կարծում եմ, այո, դուք պատկերացրեք, որ մինչև հիմա անգամ պետ պատվերի ցուցակում այդ անձինք չկան։ Ամեն անգամ մեր հասարակական կազմակերպությունը նամակով դիմում է առողջապահության նախարարություն, խնդրելով, որ պես անեն դա պետ պատվերով։ Ես պետք է հստակեցնեմ, ասեմ լավը, երբևիցե մեզ չեն մերժել։ Այսինքն մարդկային առումով բոլոր նախարարների, ինչքան որ եղել են այս տարիների, մարդկային առումով նրանք հասկանում են, որ այդ խնդիրը կա, ու մենք միշտ շնորհակալություն ենք հայտնել, լինի սոցիալ նախարարությանը, լինի առողջապահության, լինի պաշտպանության նախարարությանը, կրկնում եմ, այդ մարդկային մակարդակ է, ուր է այդ ինստիտուցիոնալ մոտեցումը, այդ ինստիտուցիոնալ մոտեցման մենք այդպես էլ մնացինք կարոտ։ Եթե ես վերցնեմ վերջի իմ խոսքիս մասը, վերաբերվում եմ, օրինակ մի ես նյութ եմ բերել հետս, որը տպել եմ, ուրեմն ցեղասպանության հանցագործության Ադրբեջանում հայերի ցեղասպանության հանցագործության 1988-1990 թվականին, այս նյութը կազմվել է մինչև 92 թիվը։ Այսինքն մեր կազմակերպությունը այդպիսի բան է տարածել, և ես կարող եմ ասել, որ բան չի փոխվել, բացի նրանից, որ այդ ցեղասպանությունը շարունակվել է։ Ես պատահական չեմ անվանում այսօր դրել, որ Բաքու 1990 ցեղասպանությունը շարունակվում է, այո, ցեղասպանությունը շարունակվում է, մինչև անգամ այնպիսի անձանց նկատմամբ, որոնք պարզապես կապ չունեն Ադրբեջանի հետ, էլ չեմ ասում Արցախի հետ, այլ ուղղակի իրենց ազգանունը ավարտվում է Յանով։ Որևէ մեկը լրագրող է, գիտի, երբ է Հայաստանը այդ հարցը որ մի հարթակում դարձրել քաղաքական օրակարգի հարց։ Ես օրինակ չգիտեմ այդպիսի բան։ Այսինքն Հայաստանը մինչ այսօր ինձ համար անհասկանալի պասիվություն է ցուցաբերում, բոլոր իշխանությունների մասին է խոսքը գնում, դրա համար մենք այսօր նոր հույսերով, նոր, այսպես ասած, սպասելիքներով մտածում ենք, որ այս ամենը
մենք հայտարարենք, որ այն լսումներին, որը տեղի է ունենալու Բաղը չէ մյուս օրը ազգային ժողովում, հաշվի առնել այն բոլոր նյութերը, որոնք որ մենք արդեն մշակել ենք եւ երբ որ Սումգայիթը 30-ամյակն է եղել, այդ ժամանակ տրամադրել ենք ազգային ժողովին. Մենք սիրով դա կարող ենք անել եւ հիմա, բայց կարծում եմ, որ հիմա ինչ որ կազմակերպված ձևով դա կենտրոնը անում է։ Բայց ես էլի պետք է ընթերցեմ այն մասը, որը այդպես էլ չի մտել Սումգայիթի վերաբերյալ, 30-ամյակի վերաբերյալ այդ ժամանակ։ Խնդիրը զուտ ձևակերպման մեջ է։ Արդյոք մենք կարող ենք օգտագործել վերջապես միայն մեկ բանաձև, որը հարիր է այս ամեն ինչին։ Տեսեք, 15 թվականի մասին խոսելն, ասում են հայրենազրկություն։ Գիտեք, բա Ադրբեջանը հայությունը չի հայրենազրկվել։ Էդ ինչու այդպես պետք է ցավասիրտը միայն այն հայրենազրկությունից, որը որ տեղի ունեցել մեկ դար առաջ։ Մեր աչքի առաջ հայրենազրկվել են 500,000 հայեր։ Ես բացատրեմ, այդ 500,000 դա է մի խնդիրը, դրանով եմ ուզում եզրափակել։ Տեսեք, բոլորը ասում են, ինչքան կա փախստական Հայաստանում, ի՞նչ կապ ունի, ինչքան կա հիմա Հայաստանում փախստական։ Հարցը պետք է հնչի, ինչքան հայեր են դուրս մղվել, հայրենազրկվել, դուրս մղվել Ադրբեջանից։ 361,000-ը ֆիքսվել է 90-ականների կեսերին, և դա կայքում կա, միգրացիայի կայքում դա կա։ 361-ը ֆիքսվել է Հայաստանում։ Մենք գիտենք, որ մի 110-ից 120,000 ընդհանրապես Հայաստան չի մտել։ Եվ գիտենք, որ գրեթե 30,000-ը, երբ որ եկել են Հայաստան, անմիջապես ուղղվել են դեպի Արցախ, որտեղ ունեին բարեկամներ, հարազատներ, որոշ մարդիկ էլ դեր հնուց մնացած տներ։ Եթե դուք բոլորը գումարեք դա, դուք կտեսնեք, որ դա 500,000-ից ավել է, այսինքն դա 500,000-ից ավել է։ Ահա ինձ Նինան հուշում է, որ 700,000 է, 750,000, այսինքն ես կրկնում եմ, եղավ Նինա, եղավ, ուղղակի ես ասում եմ, եթե դա ինչով է տարբերվում թիվը, թիվը տարբերվում է, որ տարի թվից եք սկսում, օրինակ կան մասնագետներ, որոնք սկսում են հենց 80-ի սկզբից, որովհետև շատ մեծ արտահոսք է եղել այդ ժամանակ, այդ կոնվենցիան, որը ես անընդհատ հիշատակում եմ, ունի մի հոդված, որը բոլորը մոռանում են, մի հանցագործություն, ստեղծել այնպիսի պայմաններ, որ հնարավոր չի լինի ապրել այդտեղ, այսինքն պարտադիր չի, բոլորը 500,000-ին ծեծեն, դա ստեղծել այնպիսի պայմաններ, որը որ հնարավոր չի դարձնում այդտեղ ապրելը, դա երեխաների համար, տարիներ շարունակ Ադրբեջանը լցրել է բոլորի այսպես ականջները, որ երեխաներին ձեր չեն տվել, երեխաների գլուխը կտրած ֆուտբոլ են խաղացել, մենք ունենք վկայություն դրա մասին։ Եվ դրա համար ուզում եմ ասեմ, այնտեղ որ կան մենք դեպքեր, երբ որ մենք այդպես էլ չգիտենք որտեղ են այն անհայտ կորածները, այսինքն մենք գիտենք դեպքեր, երբ որ որպես նոքար աշխատացրել են, հետո մեկ-երկուսին ինչ-որ մի երևի սրտով սրտացավ մարդ ա եղել, բաց ա թողել, եկել է մեր կազմակերպություն, մենք դրանով գիտենք, որ նոքարության մեջ բավականին կարող է մեծ թվով մարդիկ լինել, հիմա այդ բոլոր հանցագործությունները հստակ ընկնում են միայն մեկ բանաձևի որակավորման ներքո, դա ցեղասպանական գործողություններ են, և մենք պահանջում ենք, որ ազգային ժողովը, որը Վաղը չէ մյուս օրը, պետք է ունենա լսումներ, հենց այդպիսի բառապաշարով հանդես գա, չգիտեմ ինչպես անենք, բայց մենք այդ բանը կրկնում եմ արդեն 25 տարի, և ես հույսով եմ, որ ուշ թե շուտ անպայման
դա տեղի կունենա։ Երևի այդքան։ Եկալի հանրային ռադիոն հարցին համաձայն։ Մի քիչ բարձր, հա, ես հիվանդությունից։ Սա գրքի մասին, հա, ինչ է ներառված գրքում եւ պատմեք, այսինքն 39 նամակ ամբողջացրել են այդ օրերի ամբողջ պատմությունը։ Շնորհակալություն։ Ես երևի շատ կարճ ասեմ, ոչ, բայց ես մերժում եմ եւ այն մոտեցումը, որ ասում են ոչ մի բան չի արվել։ Ես պահում եմ մի փաստաթուղթ, որտեղ հստակ կա Գևորգ Դանիելյանի ստորագրությամբ, որովհետեւ առաջի իսկ օրվանից սկսվել է այն ոչ միայն հաշվառումը, այլ անձ առ անձ հարցապնդել են ամեն մեկին, ոչ միայն թե ինչ են, ինչպես է եղել իր հետ, իրենց հետ ինչ է կատարվել, այլև ինչ են իրենք կորցրել եւ բոլոր այդ հանգամանքները։ Այդ նյութը բավականին երկար ժամանակ գտնվում էր գլխավոր դատախազությունում։ Հիմա ես ձեզ պետք է խոստովանեմ, ես հիմնավոր կասկածներ ունեմ, արդյոք այդ նյութերը դեռ մնում են այդտեղ։ Հարցն այն է, որ փոխվել են իշխանություններ, փոխվել են ժամանակներ, ահա այդ փաստաթուղթը, այդ ժամանակ Գևորգ Դանիելյանը եղել է начальник отдела по надзору за соблюдением законодательства в международных отношениях. Հասկանալի է, որ դա ճիշտ այն բաժիններ, վարչություններ, որը պետք է դրանով զբաղվեր։ Միայն մեկ ամսվա մեջ նրանք հարցապնդել են 3000-ից ավել մարդ։ Դուք պատկերացրեք այդ գործը, դա ահռելի մեծ գործ է եղել։ Դրանից բացի արդեն տարիներ անց, մի 10 տարի երևի անց, հիմա բանը Սախարովի ֆոնդը ժամանակին հավաքագրել է ավելի քան 10,000 դիմումներ, որոնք ուղարկել է ՄԱԿ։ Եվ պետք է ասեմ, ՄԱԿ-ում 1989 թվականին սկսվել է լսումներ այդ հարցով, բայց լսումները դուք էլ գիտեք, որ հետո գալիս է հարցում պետությանը մի քիչ ավելի ուշոտ, թե այդ հարցման չեն պատասխանել, թե դադարեցվել է, նույն ձևի ինչպես մարաղան, դրանց արձականքը մենք չունենք, այսինքն այդ գործընթացները ևս ավարտվել են։ Ոչ, մենք չունենք իմի բերած մեկ նյութ։ Դուք պատկերացրեք, որ ես ասում եմ մեկ ամսվա մեջ 3000 մարդու այդպես փաստաթղթեր են, այսպես կոչված անկետաներ են, այդ մեկը պետք է դա նստի անի, չէ՞, մի խումբ պետք է նստի անի, դա արված չի։ Ես կրկնում եմ, ինձ համար դա ամենակարևորը նա է, որ այն մարդկանց, ովքեր ում մասին մենք խոսում ենք, գոնե հստակեցվի վերաբերմունքը մեր պետության կողմից առ այդ մարդկանց։ Հիմա գրքի մասին։ Զեյնալ Իբրագիմովը իր այս գիրքը, հիմա ինքը հասկանալ է, որ քաղաքական էմիգրանտ է, գտնվում է այլ երկրում, ավելի պաշտպանված, որտեղ որ մարդիկ ավելի պաշտպանված են, քան Բելարուսում, որտեղ որ Լապշինին հանձնեցին, այստեղ մի քիչ ավելի զարգացած երկրում է ինքը գտնվում։ Դա եղել է 2 տարի առաջ, հունվարին 2018 թվականի գիրքը գրվել է։ Գիրքը, ի դեպ, շատ լայն տեղեկատվական առումով տարածվել է և կայքերում, եթե դուք տակ, այսինքն թե սկսեք փնտրեք, ինքը կբերի, հիմնականում կբերի, թե ինչ է գրվել և այլն։ Ես խնդրում եմ դուք ուշադրություն դարձնեք նրա վրա, թե առաջաբանը գոնե կարդալ, և վերջում կա իր հարցազրույցը, իր հարցազրույցը մի լրագրողի հետ, որին ազատել են աշխատանքից հետո։ Երկու բան կա, որը ինքը ասում է, առաջինը, ես իմ աչքերով տեսածն եմ ուզում պատմել, դա մեկ։ Երկրորդը, ինքը խոսում է գաղափարախոսության մասին, ես ասեցի, որ դա ցեղասպանություն է, ցեղասպանությունը նախապես պետք է պատրաստվի, դրա համար պետք է լինի մշակված ինչ-որ մի գաղափարախոսություն, և դա ինքը դրա մասին է խոսում։ Եվ մյուս մասը, որտեղ անպայման ուզում եմ ընթերցել, ни один человек в стране не решился признать историческую реальность геноцида армян в Османской империи. Հեղինակը զարմանում է, ասում է, մենք կապ չունենք, չէ՞ որ մենք կապ չունենք։
բայց ես պետք է հստակեցնեմ, որ այդտեղ հեղինակը հենց չարաչար սխալվում է։ Այո, Ադրբեջանը կապ ունի, որովհետև ինքը շարունակել է այդ նույն ցեղասպանությունը, որը Օսմանյան Թուրքիան կատարել է, նա իրականացրել է մեր տարածաշրջանում։ Եվ շատ կարևոր է, իրեն որ հարցնում են, արդյոք կարելի է հիմա խաղաղության հասնել, ի վերջո մենք խոսում ենք այս տարիների մասին, այդպես չէ, որ վաղուց է։ Ինքը ասում է հետևյալը, իպակա общество и народ, она не осознает, что живет в плену фантазий историков и преступных амбиций властей, пока не осознает, что ненависть – это путь в пропасть распада государства, мир в регионе невозможен. Ես գտնում եմ, որ միջև անգամ այստեղ գտնվող լրագրողները երկու-երկու պետք է, եթե հավաք կարողանանք այդպես ապահովենք վերցնել, ու մի-մի հատը նվիրեն իրենց ծանոթ քաղաքական գործիչներին։ Եթե մենք մնում ենք այդ նույն գերության մեջ, այդ սին հույսերի շատ գեղեցիկ արտահայտությունների ներքո, մենք փաստորեն տեղի է ունենում մեր կողմից խաբեություն մեր իսկ ժողովրդի։ Չեք նրաձերարդում մեր ժողովրդի սովորությունը կամ պնաստ է, հարցերը պատահել է մեր չէ, որ մենք գանձրադառնանք հարցի Զանրուկյան կամ գսկսինք ջարդ ընդրել կամ միջոցներ ընդրել, որ այս հարցը ինչպես լուծեն։ Օրինակները շատ է, սկսած 1918-ին, սկսած ասենք Բաղդադեն, վերջերս Հալեբեն, այսօր Սուրիայեն, ամեն դեր նույն պատկերի մեջ են։ Հարցերը կմտածեին, վերջը կմտածեին, թե ինչ իրենք, մինչև հարցը չմտածեցին, օրինակ 1918-ի 15-ին չմտածեցին, որ Բաքվին պետք է մենք պանանենք, պետք է հեռանանք, այդ զարգացուցիք Բաքուն։ Այո, շատ շնորհակալություն հարցի համար։ Տեսնեք, ինչպես է կոչվում կոնվենցիան, որը ես շատ կարճ անվանեց, նա կոչվում է ցեղասպանության կանխարգելման։ Կոնվենցիան կոչվում է այդպես, այնինչ մինչև հիմա դեռ մշակված չեն այնպիսի մեխանիզմներ, լինի դա մշտադիտարկման, լինի դա ինչ-որ մի չափանիշներով, որով կարելի է հստակեցնել, օրինակ, որ ահա այս երկրում պատրաստվում է ցեղասպանություն կամ էթնիկական զտում և այլն։ Այսինքն մենք պետք է նախաձեռնենք, ես մի քանի անգամ եմ ասել, երբ որ ժամանակին որոշ մարդիկ ասում են, պետք չի զբաղվել ցեղասպանության ճանաչման հարցով, ես միշտ ասել եմ, դա ոչ թե մենք անում ենք զուտ հայերիս համար, դա մեր պարտականությունն է մարդկության առջև։ Եվ մենք այդպես էլ չկարողացանք փաստորեն, շատ հասարակ բան է, Ադրբեջանին դառնալ։ Տեսեք, վերջի երկու տարիների ընթացքում անգամ, եթե մենք իմի բերենք Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, դրանք բոլորը վկայում են ցեղասպանական քաղաքականության մտադրությունների մասին։ Ես դրա համար ասեցի, բայց ինչու Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանություններին է դա վերաբերում, այդ հարցը չեն դնում որևէ պետական, միջպետական հարթակներում։ Ես կարծում եմ, դուք ամբողջովին ճիշտ եք, կարծես թե մենք, ասում են, ուղտի ականջում քնած, մենք ամեն անգամ ոչ թե կանխարգելում ենք ողբերգությունը մեզ համար և հանցագործությունը այն գործող կողմի համար, այլ մենք սպասում ենք, հետո սկսում ենք գրել, թե այս մեկը այսպես եղավ, այս մեկին այս եղավ, այս մեկին նա եղավ։ Ես ամբողջովին ձեզ հետ համաձայն եմ, ու ես գտնում եմ, որ նոր բանը 30 տարի անց Բաքվի ջարդերից արդեն ամենադաժան իհարկե բանն է եղել։ Ես հիմա Նինային կհրավիրեմ, Նինա, պարուս, մի երկու խոսք ասեք, որ ինքը հենց լաստանավով փրկված փախստականներից մեկն է, և կարողանա ինքը ինչ-որ բաներ բացատրել։
Այնպես որ ձեր հարցը ամբողջովին տեղին է եւ այո, մենք չէ, ամբողջովին որ մենք գիտենք, որ մենք միշտ այո, ցեղասպանության արժանի մարդիկ են, արժաններ օդյուն, արժանի սխալներ։ Պետք է կանխամդա ամբողջովին համաձայն եմ, որ պետք է կանխարգելիչ միջոցներ ձեռնարկվեն։ Նին, դավայ պոմենյայմս։ Արի, էստեղ։ Չէ, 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 միկրոֆոնների։ То, что это то, что это был геноцид, это я утверждаю 100%. Всех доказательств сейчас в такой короткий промежуток времени невозможно привести. Но хочу вам единственное сказать, обрисовать картину парома. К паромной переправе Азербайджан готовился, чтобы избитых, искалеченных, изнасилованных, даже мужчин. При мне на пароме майор, мужчина с сорванными погонами, я спросила, а какое у вас звание? Он весь в синяках, сидит вот так на полу, ноги расставил, плачет. И вы знаете, вот отрешенный взгляд. Я говорю, что с вами сделали? Была я и была журналистка, армянка из Баку. Она работала со Старовойтовой, тогда с Галиной Старовойтовой. Приехала похоронить свою мать. Она была вся в черном, Жанна. Мы с ней подошли к нему. Я подошла, и она, кто это, что это? Я говорю, я не знаю, кто. Вот видно, что он избит зверски, с синяками огромными под глазами. И вот так вот он буквально сидел, расставив ноги на полу. Я спросила, он сказал, он не мог разговаривать. Я ему сказала, что с вами сделали? Он мне только сказал, все. И расплакался, глаза у него закрылись, он больше не мог разговаривать. Это не единственный случай на пароме. Из парома выбрасывали людей, и меня хотели выкинуть, потому что я пыталась, чтобы детям, женщинам, взрослым, горячую воду или что-то, что-то пить, что-то, я не знаю, ну как-то чем-то помогли. Сколько времени длилась дорога на пароме? Ну, мы в Красноводск плыли, я, честно говоря, не помню сейчас. Это меня, знаете, я была в каком-то... Я переживала моменты, которые, о которых в детстве мне рассказывал мой дедушка. Мой дедушка сам пережил геноцид. Он не пережил геноцид, а он воевал в 15-м году против Османской империи. И вот он нам, детям, внукам своим рассказывал. Его дед был Машети Ашук Сейран. О нем не говорится в Армении, но никто не поднимает. Я вот все думаю поднять, Маты Данаряне есть данные о нем. Как они бежали, как вот тоже они пережили геноцид, все мирязга. И вот дедушка нам рассказывал все это. И вы знаете, я когда на пароме все это видела, и до парома, я, вы знаете, я все время вот бегала в эти вот Гавакутный меч, вот в эти толпы влезала, входила посмотреть, что это. И вы знаете, каждый раз подтверждалось все то, что мне рассказывал дедушка, но больше, чем то, что он рассказывал. Я видела зверство. Натуральные зверства. И на пароме я себя выдала за азербайджанку. Я за очень короткий период научилась, с 88 по 90, я научилась говорить по-азербайджански. Так же, как научилась говорить здесь по-армянски очень быстро. Вот. И без акцента говорила. И я как-то выдавала себя за азербайджанку, чтобы как-то чем-то кому-то помочь, и многим помогла. И на паромной переправе помогла. Об этом знала Лиля Калиян, Багдасарян Феликс. Я вам рассказывала, да, Лариса. Вы про паром. Да, вот, значит, он тоже, его маму на стуле, в одном фартуке, без одежды,
ну как бы надели на нее фартук, на голую женщину. Представляете, с издевкой на стуле, она не ходячая была. Ее вот так вот на стуле привезли на паром. Не убили, а привезли на паром. Это, вы знаете, как вот показать, что вот так мы издеваемся над армянами. Вы понимаете? И этот автобус ПАЗ, на котором ее привезли, он буквально вот так вот въехал в паром. Почему? Потому что перед этим на паромной переправе, значит, вот кольцо русских солдат, которым дан был приказ не стрелять, не применять оружие, но оружие у них было. Их окружали вот эти вот молодотурки. Вы знаете, я удивляюсь. То, что вот в Османской империи вот описывал 40 дней Садага, описано было, что вот бритоголовые. Вот то же самое я увидела. Вы знаете, я просто была поражена. Большинство из них были вот так вот, молодые. И вот они стали вот сжимать вот это кольцо военных. Они прекрасно знали, что был приказ не стрелять. Они сжимали это кольцо. И вот когда уже они прорвали это кольцо и бежали, чтобы подбежали, мы вот стояли мехум под деревом, и с нами стояла русская женщина. С нее вот так вот сорвали бриллиантовые серьги. Ну, видимо, не поняли, что она русская. Думали, что раз она провожала мужа армянина. У нее кровь хлынула. Она кричит: «Я русская, что вы со мной делаете? Я русская». Плевали на нее, еще и ударили ногами. Ой, Господи. В общем, когда этот автобус въехал в паром, ну и мою мать тоже привезли на одном из этих автобусов, за что я отдала свое последнее кольцо с четырьмя бриллиантами. И когда въехали на паром, и, ну, мама успела сойти с автобуса, с ПАЗа другого, а вот эта женщина не смогла сойти прямо на стуле. Весь этот вот ПАЗ, там 2-3 автобуса, 2 или 3, я точно не помню, въехали в трюм прямо. И вот уже в трюме они выходили из автобуса. И вот мы ходили, мы, значит, с мамой вошли, вот такие были два сенцэль-кутахтакер-лайн, и между ними сенц-арак-бацер-эскан. И вот так вот, вы знаете, и вот, я не знаю, волны расшатывали или специально как-то это было сделано. Здесь вот все время расшатывалось. И один мужчина в толпе, который с нами шел, он задохнулся, оказывается, у него был инфаркт, потом его жена, это был второй, видимо, инфаркт, или третий, я не знаю, жена на пароме рассказывала. И плакала бедная, хотела выкинуть себя, выброситься за борт. Муж умер в этой вот давке, и уже его тело просто несли. И он это, ах, так и аранку, он упал туда. Семенин, спасибо. Спасибо, нет. Сюда сядь. Մնում է հստակեցնենք կազմակերպիչներին, և դա շատ բավականին լուրջ խնդիր է, որևէտև ինչպես ասեցի, պետք է պատժվեն ոչ միայն կոնկրետ այդ սպանությունները կամ բռնությունները կատարողները, այլև կազմակերպիչները. Հստակեցնենք, որ 90 թվականի սկզբին, հունվարի սկզբին, ռեալ իշխանությունը գրեթե ամբողջովին պատկանում էր Ադրբեջանի ժողովրդական ճակատին. Այն ժողովրդական ճակատին, որի հետ ի դեպ ժամանակին Հայաստանի պես քաղաքական վերնախավը փորձում էր կոնտակտներ հաստատել, հույս դնելով, որ ահա ժողովրդավարություն կլինի և Ադրբեջանում, և այս հարցերը կլուծվեն. Ես ուզում եմ հստակեցնել, որ սին հույսերը պետք չի փայփայել, ոչ այն ժամանակ էր պետք, ոչ էլ այսօր։ Մենք հստակեցնենք հետևյալը, Ադրբեջանում ոչ մինչ այսօր, ոչ այսօր, ոչ վաղը, չկա այդպիսի քաղաքական ուժ, ուզում է ընդդիմություն լինի, ուզում է իշխանություն, որը որ իր վրա կվերցնի պատասխանատվությունը այս բոլոր ցեղասպանական ակտերի, խիստ հակառակը, նրանք ունեն մեծ եղբայր Թուրքիայի օրինակով, ժխտումը այս ամենի տեղի ունեցել անմիջապես, և դրանից բացի անմիջապես տարածվել է
ամբողջովին խեղաթյուրված տեղեկատվություն։ Այսինքն, ես ժամանակին հոդված եմ ունեցել, որը կոչվում է ցեղասպանության մերժումը, դա նոր ցեղասպանության խոստում է։ Եվ դա այդպես էլ կա, մենք պետք է հասկանանք, ճանաչումը այն չի, որ դա մի քաղաքական այսպես ակտ է։ Մենք ասում ենք դրա մասին, որ հրաժարվեն այդ քաղաքականությունից, ճիշտ այդպես, ինչպես դա արել է Գերմանիան։ Ունա Գերմանիայում տեղի են ունեցել բոլորին հայտնի դեպքեր, բայց գերմանական ժողովուրդը եւ նրա քաղաքական վերնախավը իր մեջ ուժ գտավ ճանաչել, որ այդ բոլորը հստակ հանցագործություն է, մարդկության դեմ է, ցեղասպանություն էլ է եւ այլն, այսինքն իրանք բոլորը տարբերակել են, բայց հստակեցրել են։ Մենք պետք է հասնենք դրան, որ կրկնում է մանավանդ մեզ պետք չի նոր ցեղասպանություն անվանել։ Այստեղ խոսքը գնում է նույն ցեղասպանության շարունակության, ուղղակի իրականացվել է այլ սուբյեկտից, որը չի եղել միջազգային հարաբերությունների սուբյեկտ մինչև 92 թիվը, միայն զուտ 92 թվականին փակելով այս բոլոր էջերը, Ադրբեջանը ճանաչվել է որպես անկախ պետություն եւ ՄԱԿ-ի անդամ։ Ես ուզում եմ հաստատելով այս բառերը ասեմ, որ значит в Азербайджане всегда был геноцид, но скрытый геноцид в советское время. Я даже могу рассказать такой случай, но убивали, но культурное убийство это было. Случайное. У меня есть даже доказательства. Моего двоюродного брата утопили в 1974 году в Баку. В 16-летнем возрасте папа его был полковником КГБ, сотрудником разведки, начальником одного из подразделений разведки. И его утопили, мальчика. И его спровоцировали в следотделе моего дядю и отстранили от следствия. Я могу просто... Спасибо, Нина, да. Это не одно из доказательств. Եվ հստակեցնենք, որ այս հարցապնդումները իդեպ տեղ են գտել միջազգային հանրության կողմից, ուղղակի կարծես թե մնում է, որ մեր նոր անկախ Հայաստանը կարողանա այս ամեն բոլոր փաստերը իմի բերի եւ անի եզրակացություն պատճառ։ Շնորհակալություն, որ ձայնը լսանելի լինի։ Շնորհակալություն։